Եվ այս պարագայում ցածրտի հայտնում ենք սեփական մեղքով, որովհետև անընդհատ Իրանը մեզ տարիներ շարունակ առաջարկություններ է անում, և մենք ամեն առաջարկությունից հետո շրջվում նայում ենք ուշադիր Ռուսաստանի դեմքին և հոնքերի շարժից փորձում ենք կռահել, թե ինչպիսի վարկագիծ պիտի դրսևորենք, արդյունքում դուրս ենք մնում։ Մենք մի պրոբլեմ ունենք, որ սկսած վերլուծաբաններից, վերջացրած մամուլով և ընդհանրապես քաղաքական մտքով, եթե այդպիսին կա Հայաստանում, անընդհատ կարծում ենք, որ Իրանի պատժամիջոցների վերացումը եւ այլն դա միայն եւ միայն հոգուտ մեզ է լինելու, ստացվում է այնպես, որ մեզ մոտ ձևավորվել է հոգեբանություն, որ մենք ունենք մենաշնոր Իրանի հետ բարեկամության հարցում, ոչ չունենք, եւ չունենք հետեւյալ պատճառով. Ադրբեջանը եւ Իրանը դրանք հակառակորդ պետություններ են, որովհետեւ թուրք-իրանական հակասության կոնտեքստում Ադրբեջանը չի կարող լինել Իրանի դաշնակից, բայց դա նշանակում է, որ Իրանը ամեն գնով փորձելու է իր հետաքրքրությունները իր ազդեցության դաշտ վերել Ադրբեջանի, որպեսզի կարողանա որոշակի առումով ազդել Ադրբեջանի վրա։ Դա մենք տեսնում ենք նաև Իսրայելի ներկայությամբ Ադրբեջանում, իսրայելա-ադրբեջանական շատ սերտ կապերի պայմաններում, որովհետև Իսրայելը բարձր տեխնոլոգիական զենքեր է տրամադրում և վաճառում Ադրբեջանին, ինչպես նաև դիվանագիտական շատ բարձր մակարդակին գտնվում, հատկապես Նեթանյահուի կառավարության օրոք հարաբերությունները Ադրբեջանի հետ, և դա Ադրբեջանին դարձնում է պոտենցիալ պլացդարմ Իրանի դեմ, որովհետև տեսեք, նաև մենք չենք խոսում այն մասին, որ հնարավոր է, որ միջուկային պայմանագիրը ինչ-որ պահի, ինչ-որ առումով գոնե չեղարկվի, բայց դա ռեալ հնարավորություն է, եթե ենթադրենք Միացյալ Նահանգներում հաղթի նախագահի տեկնածուներից Մարկո Ռուբիոն կամ Թեդ Քրուզը կամ Դոնալդ Թրամփը, ես չգիտեմ, թե ինչ աստիճանով դա կհաջողվի, բայց որ հարաբերությունները կվերադառնան շատ վատ աստիճանի, դա հստակ է։ Իսկ դա կարող է հիմք հանդիսանալ, որպեսզի անվստահելի Ադրբեջանին, փոխարինի շատ թանկարժեք ծրագրեր պահանջող Հայաստանը։ Տեսեք, Հայաստանը այսպես թե այնպես չունի այլ ընտրանք, դրա համար Իրանը այդ առումով հանգիստ է, բայց դա մեզ զրկում է Իրանի հետ լավ հարաբերություններ ունենալու այս հատվածում մենաշնորից։ Դա նշանակում է, որ նկատի ունենալով Իսրայելի հանգամանքը, նկատի ունենալով հնարավոր հանրապետականների հնարավոր հաղթանակը Միացյալ Նահանգներում և բազում այլ խնդիրներ, ինչպես նաև Իրանի շիա բնակչության առկայությունը, Ադրբեջանում շիա բնակչության առկայությունը, Իրանը փորձելու է կապերը ամբողջությամբ չխզել Ադրբեջանի հետ և Ադրբեջանում ներդրումներ կատարելով Ադրբեջանին բերել իր ազդեցության դաշտ որոշակի առումով, այնքանով, որքանով դա հնարավոր է, այսինքն ստեղծել մի իրավիճակ, երբ Ադրբեջանը կորցնելու բանկ ունենա, եթե գնա ուղղակի հակամարտության Իրանի հետ կամ ծառայի Իրանի հետ հակամարտող ուժերի շահերին։ Դա նշանակում է, որ մենք այնուամենայնիվ արդյունքում մնում ենք այդ ծրագրերից դուրս, որովհետև մենք շատ պասիվ ենք, մենք շատ վախվորած ենք, և մենք մեր երկաթուղային համակարգը տվել ենք Ռուսաստանին, էներգետիկ համակարգը տվել ենք Ռուսաստանին, և քաղաքական առումով շատ հարցերում ուղղակի, եթե փորձեմ դիվանագիտորեն ձևակերպել, առանց Ռուսաստանի հետ խորհրդակցելու կդժվարանանք որևէ քայլերին դիմել։